նկնել են դու, բայց ես խոսեմ մի բան է գողում եւ գնահատում եմ։ Ցինիկության համաշխարհային առաջնությունում միջազգային կառույցների մեջ առաջատարների խումբ է դրված։ Ժամանակին դա արժեքների հարթակեր, հիմա քաղաքական շահերի, ժամանակին Հայաստանի իշխանությունները Ադրբեջանի դեմ էին այնտեղ պայքարում, այսօրվա իշխանությունները սեփական ժողովրդի նկատմամբ են ապտանակվում։ Եվրամիություն գնալու է Ռիո դե Ժանեյրո, Եվրամիության հետ կապած ավելի նպատակ առնել կլինի հարաքվեանել Անդրոմեդայի համաստեղությանը միանալու, դա ավելի իրատեսական է։ Եվրամիության էլիտար պարտեզում աշխարհակաղակական ուրացկանների համար տեղ չկա։ Համբարձում Աշխատանք